Սիրելի խեցգետիններ, ողջույն, այսօր մարտի 22-ն է, իմ օրացույցով Ուրանի օրը եւ դա ասում է ձեր կյանքում փոփոխությունների մասին։ Ես գիտեմ, որ դուք դժվարությունների միջով եք անցել, միգուցե ոմանք դեռևս անցնում են այդ դժվարության միջով, բայց կարծում եմ ապրիլին հիմա արդեն իհարկե որոշակի թեթևացում կա իրավիճակի մեջ, հետո արդեն շատ ավելի ապրիլի կեսերից շատ ավելի ուրեմն լավ կլինի փոփոխություններ միանշանակ ես կարծում եմ կլինի եւ դա կարող է վերաբերել արտերկրին կամ եթե արտերկրում եք հայրենիքին, ձեր նպատակներն են, կարծես թե դուք ձեր նպատակը տեսնում եք կամ ասենք հայրենիք վերադառնալու ինչ-որ գործ կատարելով կոնկրետ կամ արտերկիր մեկնելով այնտեղ ինչ-որ ուրեմն աշխատանքի հետ կապված կամ ոմանք սովորելու, ոմանք անձնական հարցեր ուրեմն կարող են լինել, այս գիտեք հնարավորությունը տալիս է ձեզ հիմա ոչ բոլորը բնականաբար կգնան կամ կվերադառնան, բայց բոլոր դեպքերում այս հնարավորությունը ձեզ մոտ կա, միգուցե on-line դասավանդում եք կամ դասեր եք վերցնում ոմանք այստեղ կարող են լինել դատական գործեր ոմանց մոտ եւ ոմանք էլ հնարավոր է ասենք իրենց բիզնեսը կամ մեկն են ապրելու կամ վերադառնում եւ այլն ամեն մեկը իհարկե ըստ իրենց քարտեզի անձնական տարբեր հարցեր ուրեմն կարող են ունենալ սա ընդհանրապես այն բանի համար որ ուրեմն ձեզ ընկել է Ուրանը փոփոխություններ իհարկե ձեր կյանքում բնականաբար ես գիտեմ որ ձեզ Մարսը բավականին տանջեց այստեղ եւ հնարավոր է ոմանք աշխատանքից դուրս եկան փոխեցին կամ աշխատանքը կորցրեցին տարբեր կարող է լինել եւ ոմանք անցան վիրահատության միջով ոմանց մոտ ասենք ուրիշ ավելի այդպես ոչ լավ իրադարձություններ չբարձրաձայնեմ իհարկե կատարվեցին այնպես որ դժվարություններ եղան իհարկե այս ամենը գիտեք վերաբերում է ոչ միայն նրանց ում արևի նշանն է գտնվում խեցգետնում այլ նաև բոլոր նրանց ում ասcendent-ի նշանն է բոլոր իրենց ընտանիքում ունեցան որոշակի դժվարություններ ահա եւ հիմա ես ուզում եմ ներկայացնել ես ապրիլ ամսվա կանխատեսումը եւ տեսնենք ինչ ունենք ապրիլին մի հարցը մենք բարձրաբանեցինք որ այլևս մոլորակը դուրս կգա եւ ձեզ հանգիստ կթողնի դուք այդ դժվարություններից դուրս կգաք եւ ես արդեն ասացի որ ինքը այդ մոլորակը խոյերի խեցգետիների առաջին հերթին այնուհետեւ խոյերի կշարքների եւ այդ ծղջուրների համար խնդիր է ստեղծել իրենց ընտանիքներում իհարկե ամեն մեկին յուրովի ձևով եւ հիմա տեսնենք ապրիլը ինչ է բերելու ինչ փոփոխություններ իհարկե մենք հիմա դեռևս գտնվում ենք խավարման միջանցքում այսինքն այդ ամենին էլ միանում էր խավարման միջանցքը եւ այդպես շատ ոչ լավ իրադարձություններ են կատարում ինքը արագացնում է եթե մարդը հիվանդ է կամ ուրիշ մի բան ինքը արագացնում է այդ process-ը հասցնում իր տրամաբանական ավարտին այսպիսի բաներ կամ եթե դու առողջականը վատ է ուրեմն անպայման քեզ տանում է վիրահատության որտեվ դա է լուծումը ուրիշ լուծում չկա այսինքն հասել են process-ին որ այդպես կամ աշխատանքի վայրում լարվածություններ կան ինքը ի վերջո դու դուրս ես գալիս աշխատանքից ավելորդ հոգեվիճակ որովհետեւ ի վերջո մենք գիտենք ջրի նշանում է գտնվում ու ինքը ծանր հոգեվիճակներ է պատճառում եւ դրա համար էլ այստեղ ցանկություն է առաջանում կարծես ուզում ես փախչես այդտեղից որտեղ որ ապրում ես բայց իհարկե փախչելով հարց չես լուծի այնպես որ ինչևէ կկարգավորվի եւ ուրեմն այդ նշանների համար եւս դժվարություններ կային եւ իհարկե շատ ավելի այդպես խտացված մուգ գույներով դա զգացին, ասենք երկօրյա կաղեղնավոր կույս ձկներ, եթե այդ ընտանիքում կան նման նշաններ, այստեղ ուրեմն գործողությունը ել ավելի է խտանում, ել ավելի է
ուրեմն արագանում կամ եւ այլն հասկանալի է։ Հիմա ապրիլին մենք ունենք բնականաբար լիալուսին, նորալուսին, ունենք ուրեմն արևի անցումը մեկ այլ նշան, ինչպես միշտ ես ասել եմ, որ արևը հետընթաց չի լինում, այնպես որ ինքը կմտնի ցուլի նշան, դա իհարկե ձեզ համար շատ ավելի լավ է, քան խոյի նշանում էր։ Մարսը կփոխի իր նշանը, Վեներան եւ Մերկուրին իրենք ոչ միայն կդառնան ուղընթաց, նաեւ կփոխեն իրենց նշանը մտնելով խոյի նշան, այսինքն այստեղ գիտեք ձեզ մոտ ինչ է, ես հենց Մերկուրից էլ կսկսեմ, ձեր մտքերը տանում են, գիտեք դուք գալիս եք, ինքը մտնում է ձեր նպատակները, ձեր ապագան ու հանկարծ դուք հասկանում եք, որ չէ, ձեր ապագան ամեն դեպքում դրսի հետ է կապված, կամ արտերկրի, կամ հայրենիքինից, ինչ ուրեմն որ երկրում եք գտնվում, ինչ իրավիճակ է, բոլոր կամ մեկ այլ երկրում գնացել եք մեկ այլ երկիր, հետո տեղից եք գնում եք մեկ ուրիշ երկիր, այսքան փոփոխություն, հա, փոփոխության հարցն է, հասկացել եք, որ բոլոր դեպքերում ձեր կյանքում ուզում եք մտցնել փոփոխություն, տեղափոխվել ինչ որ ուրիշ տեղ։ Այսպիսի բան կա, կիսատ եւ այդ մտքերը ձեզ հանգիստ չեն տալիս եւ դուք փորձում եք վերլուծել դա, վերլուծել եւ հասկանալ, թե ինչ պետք է անել։ Ոմանք ասացի սովորելու, ոմանք հնարավոր է սիրո թեմա լինի, ամուսնության թեմա լինի, ոմանք դասավանդեն, այսպեսի յուրաքանչյուրի համար ուրեմն իր խնդիրները, իր հարցերը կլինեն։ Ինչևէ, ուրեմն ապրիլի 7-ին Մերկուրին կդառնա ուղընթաց, ինքը գտնում է ասացի ձկան նշանում եւ դուք ձեր նպատակները կապում եք մեկ այլ երկրի հետ եւ ամեն դեպքում մտորում եք ինքը այդ ընթացությունը ձեզ մտորելու, հետաքրքրվելու, քննարկելու ուրեմն այդպիսի հնարավորություն են ձեռում, ինքը կդառնա ուղղընթաց եւ դուք միգուցե արդեն փորձեք ինչ որ քայլեր անել, իհարկե Մարսային ինչ գործողություններ որներ ինքը արեց, վերջացրեց, հիմա դուք մտածում եք, որ ի վերջո ինչ որ քայլ միանշանակ պետք է անել։ Ինչևէ դուք կարող եք մտորել, իսկ ես անցնեմ առաջ 13-ին Վեներան, որը եւս գտնվում է ձկան նշանում, իրենք երկուսով են, իրար ասելիք ունեն, օգնելու հարցեր կա, եւ հիմա Վեներան, որ էքզալտացիայում է բարձրակետում է գտնվում ձկան նշանում, ինքը եւս կդառնա ուղընթաց եւ իհարկե կմտնի ամսվա վերջին ինքը խոյի նշան, բայց դրա մասին հաջորդիվ ուղընթաց կդառնա, դա իհարկե լավ է, տեսնում եք, այստեղ ֆինանսներն են, դուք միգուցե մտածում եք, որ ես գնամ մեկ այլ տեղ կամ փոխեմ երկիրը կամ ինչևէ ինչ որ փոփոխություն մտցնեմ իմ կյանք, դա կարող է կամ եթե դասավանդում եք ինչ որ այլ ժամեր վերցնել ուրիշ տեղ եւս կարողանաք դասավանդել եւ այլն, կամ եթե սովորում եք վճարելու թեման է, հա, այսինքն ֆինանսներին է վերաբերվում եւ դուք այստեղ մտորում եք, որ պիտի դա կարողանաք իրականացնել, գումար է պետք աշխատել, հարկավոր է գնալ կամ եւ այլն, ինչպես նաեւ ասացի, ոմանց մոտ կարող է սիրո թեման եւս խաղարկվել։ Դատական թեմաներ էլ կան, ինչ խոսք, բոլոր դեպքերում թե այդտեղ դուք հաջողություն կունենաք, թե ինչպես կլինի ընթացքը, բոլոր դեպքերում դա ցույց է տալու ձեր անձնական քարտեզ, ուստի ավելին ասել այստեղ չեմ կարող։ Նույն 13-ին, երբ Վեներան դառնում է ուղընթաց, այդ ժամանակ տեղի ունենում լիալուսինը, գիշերը Հայաստանի ժամանակով 4:22:05 արևը եւ լուսինը հակադրվում են 24 աստիճանում, այսինքն տեղի ունենում լիալուսինը կշերքի նշանում, դա տեսնում եք վերաբերում է ընտանեկան թեմային եւ հայրենիք արտերկիր թեման է նաեւ իհարկե այն խանգարող հանգամանքը որ կար որ դուք չէի կարող բացակայել ինչ պատճառով չէի կարող գնալ արտերկիր կամ արտերկիր չէի կարող գալ հայրենիք այդ խոչընդոտը այլևս հեռացել է դուրս եկել ձեզ չի խանգարում համենայն դեպս եւ այստեղ մնալու, գնալու, ընտանիք կազմելու, ինչ որ մեկի հետ սիրո թեման, բոլոր դեպքերում գիտեք, ինչ որ այլ բնակարան տեղափոխվել ապրելու համար, հա, այս ամենը ձեզ կարծում եմ դուք արդեն որոշակի պատկերացում կունենաք մինչև ապրիլի 13-ը կհասկանաք մինչև
կարող է ապրիլի սկզբին ձեզ համար արդեն պարզ լինի ձեր անելիքները, այնպես որ ես միայն ձեզ հիշեցնեմ, որ ոչ մի կոնկրետ քայլ չեք անում, երբ հետ ընթաց է, որտեղ մենք հիմա մարտ ամսվա մեջ ենք եւ այդ մոլորակները հետ ընթաց են, ուստի ճիշտ կլինի, որ մենք դուրս գանք խավարման միջանցքից, որ հիմա մենք գտնվում ենք եւ ուրեմն Մերկուրին Վեներան եւս դառնող ընթաց, նոր դուք ձեր քայլերը կանեք, սա ուղղակի օգնության կարգով ձեզ ասեմ, որ ուրեմն սխալ քայլեր չանեք։ Այնուհետև 16-ին Մերկուրին կմտնի խոյի նշան, այստեղ ձեր նպատակներն են, ձեր ճանապարհները տանում են հեռուներ, ինչևէ մտածում եք ձեր ապագայի մասին եւ այստեղ հնարավոր է հանդիպումներ լինեն, հետաքրքրվեք ինֆորմացիայի փոխանակում եւ այլն, որպեսզի կարողանաք կարգավորել ձեր հարցերը։ Ամեն դեպքում ղեկավար անձանց հետ հնարավոր է շփումներ լինեն, հանդիպումներ, քննարկումներ լինեն ձեզ մոտ սիրելի խայծ գետիններ եւ ասցենդենտի նշանով իհարկե եւ նշան, որ ապրիլի 16-ին Մերկուրին ուրեմն կմտնի խոյի նշան, այնտեղ կմնա մինչեւ մայիսի 10-ը, այնուհետեւ կտեղափոխվի ցոլի նշան, բայց Մերկուրին ինքը խոյի նշանում իրեն լավ է զգում, այնպես որ կարող եք շատ սթափ, շատ լավ վերլուծել, հասկանալ ինչ եք անելու եւ ինչպես եք անելու կամ ինչպես եք պատկերացնում ձեր ապագան։ Այնուհետեւ 18-ին Մարսը կփոխի իր նշանը, ապրիլի 18-ից մինչեւ հունիսի 17-ը ինքը ի վերջո ուղղակի կփախնի խեցգետնի նշանից, տառապալից օրեր էին իր համար, ինքը դա էլ հենց պատճառում է մարդկանց այդ ծանր հոգեվիճակը եւ այլն եւ իհարկե ինքը հիմա 18-ին դուրս կգա եւ միջև ասացի հունիսի 17-ը կմնա ձկան նշանում, այնպես որ ինքը կրակի նշանում շատ լավ է իր համար, դուք արդեն կարող եք շատ ակտիվ գործունեություն ծավալել։ Այստեղ նաեւ ֆինանսական հարցերն են, միգուցե ֆինանսներ եք ներդնում, ֆինանսներ եք ստանում, իհարկե ձեր անձնական քարտեզով կամ ծախսվում են, ինչ որ մի բանի համար ֆինանսներ կներդնեք կամ ուրեմն ֆինանսներ միգուցե աշխատեք։ Ինչևէ այսպիսի հարցեր են ձեզ մոտ ի հայտ գալու եւ նաեւ ես այստեղ նկատեցի, գիտեք, երեխայի թեման էլ կա, նրանք ովքեր երեխա են սպասում, հնարավոր է որ իրենց մոտ դա ստացվի, բայց ասեմ որ պիտի այնպես անեք, որ մյուս տարի նոր ունենաք երեխան, ծնվի մյուս տարվա մեջ, դա ավելի ճիշտ կլինի ի օգուտ ձեզ եւ ձեր երեխայի։ Այդպես, այնպես որ եթե դեռ չեք ունեցել, կարող եք հանգիստ լինել, մտահոգվել, այնպես որ սկիզբը եթե դնեք 25 թվականին, 26-ին կունենաք, այդպես ավելի ճիշտ է։ Այսպես, սա լրացուցիչ ինֆորմացիա ձեզ համար եւ 20-ին արևը կմտնի ցոլի նշան, իհարկե լավ կլինի այստեղ, ինքը կմտնի ցոլի նշան, բայց այստեղ քանի որ մենք արդեն երրորդ դեկադային մոտեցանք, ես ասեմ, որ 10-ից 25-ը որոշակի դժվարություններ կլինեն ձեր ուրեմն գաղափարակիցների հետ կապված, փորձում եք այդտեղ զգուշ լինել շփումներում, հարաբերություններում եւ ինչ-որ այդպես գաղտնիքներ, հարցեր չեք քննարկում, ինչևէ, լինում եք զգոն, սա կարող եմ ձեզ ուրեմն խորհուրդ տալ։ Ուրեմն շարունակենք եւ 27-ին Հայաստանի ժամանակով գիշերը 23:30 վայրկյան տեղի կունենա նորա լուսինը, արևը եւ լուսինը կմիանան 8 աստիճանում եւ այն տեղի կունենա ցոլի նշանում, իհարկե այստեղ լավ էներգիա է կուտակվում, շատ ավելի լավ է, ուրեմն սկիզբ դնել, իհարկե այստեղ գիտեք այս նորալուսինը կարող է ձեզ օգնել, այ նրանք ովքեր ուզում են երեխա ունենալ, որտեվ երեխայի թեման, սիրո թեման կա, կոնկրետ ասենք այն երիտասարդ զույգերին, ովքեր ուզում են երեխա ունենալ, ուրեմն այդ ժամանակահատվածը բավականին լավ կարող է լինել, որովհետև ինքը օգնում է, օգնում է երեխա ունենալուն, հղիության համար համենայն դեպս լավ ժամանակահատված է, միայն դուք պիտի զգուշ լինեք, ուրեմն ասացի 10-ից 25-ը, ահա, այդ ժամանակահատվածում
հատկապես երեխայի հետ կապված, որ դա հետաքրքրում է, լինում եք ուշադիր եւ գիտեք ինչ, ընդհանրապես փորձեք այդ օրերը ինչ որ հարցեր չպարզաբանել, ինչ որ հարաբերություններ նույնիսկ չպարզաբանել, այդպես առանձնացած լինելը ավելի լավ է, որտեղ դա լավ բանի չի տանի հարաբերություններում, ուրեմն կարող է եւ ձեր ցանկալի արդյունքը դուք չունենաք, ահա, եւ 27-ից հետո մենք ուրեմն 30-ով կավարտենք, որտեվ ապրիլի 30-ին Վեներան մտնում է Խոյի նշան, ինքը այնտեղ մինչև կմնա հունիսի 6-ը, եւ ասեմ, որ բնականաբար Վեներան ձգանշանն ինքը բարձրակետում է գտնվում, մտնելով Խոյի նշան, առանձնապես այդպես ինքը ոգևորված չի, բնականաբար պիտի շտապի դուրս գալ Խոյի նշանից եւ այդտեղ ինչ որ արագ գործողություններ, թե հանդիպումներ, թե ֆինանսական հարցեր, կարծես թե այդտեղ հանդիպումներում փորձում եք արագացնել եւ որքան հնարավոր է շուտ դուրս գալ այն իրավիճակից կամ այն հարցերում, այն իրավիճակից, որ դուք գտնվում եք, կամ այն հարցերը, որ կանգնած են ապագայի հետ կապված են եւ կանգնած են ձեր առջեւ։ Դուք ուզում եք արագ դա անել ու վերջացնել, այսպիսի տեմպ կմտնի ձեր ուրեմն գործողությունների մեջ։ Այսպես ես կարծում եմ, որ հետընթաց լինելու, երբ հետընթաց են Մերկուրին, այսինքն հիմա, հա, մարտ ամսին իրենք հետընթաց են, դուք ճիշտ որոշումներ կկայացնեք, կհետաքրքրվեք մանրամասն, որովհետև բոլոր դեպքերում մի մոռացեք, որ մենք հիմա խավարման միջանցքում ենք եւ խաբեություններ կարող են լինել, սա նկատի ունեցեք, այնպես որ օգնության կարգով ասեմ, քանի որ ինչպես ասում են տուժված կողմն են խեցգետինները, ուրեմն այն ինֆորմացիան, որ կլինի բոլոր դեպքերում Մերկուրին Վեներան երբ կդառնան ուղղընթաց, այդ ժամանակ դուք նորից այդ ինֆորմացիան ստուգեք եւ համոզվեք, հնարավոր ավելի լավ է, ասենք գտնեք ավելի լավ առաջարկ, հասկանաք, որ դա խաբեություն է, այդքան էլ լավ տարբերակ չէ, այնպես որ հետաքրքրվեք, իսկ վերջնական արդեն շատ կոնկրետ այդ ժամանակ կկայացնեք եւ նորից կվերանայեք, որպեսզի ասացի այդ խաբեությունները չլինեն։ Ահա, այս գեղեցիկ նոտայվել, սիրո թեման է, Վեներան, ֆինանսները, սերը եւ այլն, ես ավարտեմ ապրիլ ամսվա կանխատեսումը ձեզ համար, հետևեք իմ խորհուրդներին, այն ժամանակ, երբ որ ես ձեզ ասում եմ, որ պետք է զգոն լինեք, պարզապես լինեք զգոն եւ արդեն երբ դուք ինֆորմացված եք, արդեն նայում եք լսում եք իմ հաղորդումը, ինֆորմացված եք, արդեն այդ ամենը ձեզ չի կարող ցավ պատճառը, ձեզ համար անակնկալ չի լինի, որտեղ դուք արդեն գիտեք իր մասին եւ արդեն կարող եք ճիշտ գործողություններ անել։ Այսքանը իմ սիրելի խեցգետիններ, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս առայժմ։